Ընտրակաշառք բաժանելու դեպքերը, ասում է, որ իրենք կապ չունեն այդ ամենի հետ։ Ինչ կարծիք ունեք դուք։ Կներեք, եթե ինձ ներվայնացնում է, ուրիշ բաներ չասեմ։ Անասուն են իրանք, որ հերքում են։ Իրենք ասում են, որ իրենք ընդհանրապես կապ չունեն այդ Ո՞վ կապ ունի, ես։ Ես ինքս այդ բանի մեջ եմ եղել, ընտրահանձնաժողովի մեջ եմ եղել։ Ու ես տեսել եմ այդ մարդկանց, ովքեր եկել են փողով քվեարկել։ Սուտ են ասում։ Նրանք ոտից գլուխ սուտ են։ Թե Ռոբերտ Քոչարյանը, թե Գագիկ Ծառուկյանը, թե ամենակարևոր Կարուգացին։ Միանշանակ բաժանել են, միանշանակ։ Ընդդիմությունը հերքում է ընտրակաշառք բաժանելու դեպքերը եւ ասում է, որ իրենք կապ չունեն այդ ամենի մասին։ Ինչ կարծիք ունեք։ Ով կապ ունի։ Իրենք հերքում են, որ կապ չունեն։ Դա արդեն իրանց խնդիրն է։ Ըստ ձեզ իրենք կապ ունեն այդ ամենի։ Ընտրակաշառքեր իհարկե ունեն։ Նա հերքում է ընտրակաշառք բաժանելու դեպքերը եւ ասում է, որ իրենք կապ չունեն այդ ամենի հետ։ Ինչ կարծիք ունեք այդ մասին։ Չի, դե մենք հո չենք հավատում դրան։ Այդ ընդդիմությունը այն մարդիկ են, որոնք իրենք բաժանել են, չէ՞, ժամանակին, որ իրենք պիտի ընտրվեին, բաժանել են, ո՞նց կարող է հավատալ։ Բայց իրենք հիմա հերքում են, որ իրենք Հետո բաժանել ինչ հերքում են, բալիկ ջան։ Իրենք շատ բան են, իրենք հերքում են, որ իրանք գումարները կերել են, մենք դրան հավատում ենք։ Իրանք շատ բան են հերքում։ Դուք հավատում եք այդ ամեն ինչին։ Իհարկե չէ, ոչ թե ես, իմ սերնդակիցները ոչ մեկը, մենք վկաներն ենք այդ ամեն ինչի։ Մեր սերունդը չի կարող հավատալ։ Կարող է երիտասարդները չեն տեսել այն Լևոնին, Քոչարյանին, Սերժին։ Այնպես չի, որ ես Փաշինյանին ընդունում եմ, ես ոնց կարող եմ նրան ընդունել։ Իհարկե նա շատ բաներ արեց։ Ուղղակի գուցե ես պահվածքը չեմ ընդունում, խոսելաձևը չեմ ընդունում, գուցե դա չեմ ընդունում, բայց ինչ որ բաներ արեց, բայց որ նրանք մեզ հասցրեցին երկիրը այս վիճակի ու հետո փոխանցեցին Փաշինյանին։ Մեկին պիտի տային, որ հողերը տար, նրան տվեցին։ Իրենք չարեցին, սրան տվեցին, բալիկ ջան։ Շնորհակալ եմ։ Բաժանորդագրվիր, որ բաց չթողնես ամենահետաքրքիրը։